Սիրելի ժողովուրդ, այս օրերին բացի սահմանային անվտանգությունից մենք առերեսվում ենք տեղեկատվական անվտանգության խնդիրների հետ։ Հայտնի շրջանակները տեղեկատվական ահաբեկչության մի իսկական գործընթաց են սկսել Հայաստանի և Հայաստանի ժողովրդի դեմ։ Տարածվում է ամենատարբեր սուտ և կիսասուտ տեղեկություն և սրա նպատակը մեր ժողովրդի շրջանում տագնապի զգացումը խորացնելն է, խուճապ ստեղծելն է։ Պարզ է, որ դրությունը, որում գտնվում ենք, բավականին բարդ է, բայց նաև այս գիտակցությամբ եմ ասում, որ մեր առաջնային խնդիրը Հայաստանում, Արցախում, Հայաստանի և Արցախի շուրջ կայունության և անվտանգության հաստատումն է, և մենք ամեն օր աշխատում ենք այս ուղղությամբ։ Ես խնդիր եմ առաջադրել, որ պաշտոնական տեղեկատվությունը ավելի ինտենսիվ և ամբողջական արձագանքի հանրության շրջանում առկա մտահոգություններին ու ավելի արագ լուսաբանի տեղի ունեցող գործընթացները։ Եվ այս առումով ուզում եմ պարզապես ասել, որ կան իրավիճակներ, որոնք դեռ զարգացող են, և նրանց վերաբերյալ պաշտոնական տեղեկատվությունը երբեմն հապաղում է մի պարզ պատճառով, իրադարձությունները զարգանում են, և քանի դեռ չկա իրադարձությունների արձանագրման որևէ իրավիճակ, պաշտոնապես հաղորդված տեղեկությունները կարող են նեգատիվ ազդեցություն ունենալ իրավիճակի վրա, և այս առումով շատ կարևոր է, որ հանրությունը ինքը նույնպես կարողանա տարբերակել ճիշտ տեղեկությունը սուտ տեղեկությունից, սա ընդհանրապես խնդիր է ոչ միայն այսօրվա, այլև 21-րդ դարի ամենակարևոր խնդիրներն են։ Բայց օրինակ այս համատեքստում պետք է արձանագրել, որ կան տեղեկություններ, որոնց ստահոտ լինելը պիտի ակնհայտ լինի սկզբանե։ Օրինակ բանը հասել է այնտեղ, որ առանց ավելորդ բարդությունների լուրեր են դնվում շրջանառության մեջ, թե ասենք կառավարությունը Սևանը կամ Ջերմուկը կամ Սյունիքը զիջել է Ադրբեջանին։ Սա իսկապես տեղեկատվական պատերազմ է, և այստեղ մենք հակազդեցության հստակ միջոցներ ենք ձեռնարկելու։ Բայց ելի եմ ասում, որևէ մեկը չպետք է կասկած ունենա, որ Հայաստանի սահմանների անխախտելիության սկզբունքը պաշտպանված է հուսալիորեն։ Այս համատեքստում պետք է ընդգծեմ, որ արդեն մեկ ամիս կամ գուցե ավելի շատ ստահոտ տեղեկությունների շրջանակներում պարբերաբար տեղեկություններ են շրջանառվում նաև իմ ընտանիքի անդամների մասին, երեխաներիս մասին, իբրև երեխաներս Հայաստանը լքել են կամ ընտանիքիս անդամները։ Վերջին ամիսներին առավել ևս պատերազմի մեկնարկից մինչև օրս իմ ընտանիքի որևէ անդամ Հայաստանից դուրս չի եկել և չի պատրաստվում դուրս գալ։ Արդեն ամենօրյա լրահոսի մաս է դարձել արտերկրում մեր ընտանիքի ունեցած առանձնատների մասին խոսակցությունը, և սա ոմանք դարձրել են իրենց պայքարի հիմնական գործիք։ Մինչդեռ պիտի իմանաք, որ միակ անշարժ գույքը, որին երկիր մոլորակի վրա տիրապետում է իմ ընտանիքը, Երևանի Շենգավիթ վարչական շրջանում գտնվող բոլորիդ հայտնի բնակարանն է։ Լուրեր են դրվում շրջանառության մեջ մեր ընտանիքի իբր հարստությունների մասին։ Մինչդեռ բոլորդ պիտի իմանաք, որ բացի հրապարակված միջոցներից մենք այլ միջոցների չենք տիրապետում։ Անդադ լուրեր են շրջանառում իմ հրաժարականի մասին։ Մինչդեռ հստակ ասել եմ, որ ժողովրդի կողմից ինձ տրված կարգավիճակից կարող եմ հրաժարվել միայն ժողովրդի կամ արտահայտման հավաստի արդյունքների հիման վրա։ Քանի դեռ նման կամ արտահայտություն տեղի չի ունեցել, շարունակելու եմ կատարել վարչապետի իմ գործառույթները և պարտավորվել եմ դա անել շիտակ ու ազնիվ։ Ուզում եմ կրկին ընդգծել, որ այսօրվա թիվ մեկ խնդիրը Հայաստանի շուրջ անվտանգության միջավայրի կայունացումն է, և մենք հետևականորեն գնալու ենք այս ճանապարհով։ Եվ ելի վերադառնալով ներքին իրադրությանը, կրկին ուզում եմ ընդգծել, որ կան որոշ պրոցեսներ և գործընթացներ, որոնց նպատակը ակնհայտորեն
ժողովրդին, մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ընդհանուր առմամբ process-ներից դուրս թողելն է եւ փակ սենյակներում բարձրաշխարհիկ միջավայրերում խնդիրներ լուծելը։ Իհարկե սա անընդունելի է եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինչպես եղել այնպես էլ շարունակելու է մնալ իշխանության եւ իրադրության տերը Հայաստանի Հանրապետությունում եւ ես ուզում եմ ասել, որ ինձ համարում եմ նաեւ այդ իրողության երաշխավոր եւ ժողովուրդը պետք է վստահ լինի, որ իր կամքը Հայաստանի Հանրապետությունում ունի վճռական եւ անշրջելի նշանակություն եւ ժողովրդի կամքը արտահայտվելու հնարավորություն պետք է ստեղծվի եւ ժողովրդի կամքը շրջանցելու բոլոր փորձերը իհարկե չեն կարող ունենալ որևէ հաջողություն։ Սիրում եմ բոլորիդ։